չի կարելի մի արեք, այսպես ասեմ, այսինքն աշխատեք օրենքի սահմանում, չեք կարող աշխատել, խնդրեմ, հրաժարվեք ձեր աշխատանքից, գտեք մեկ մարդիկ, ովքեր որ կկարողանան օրենքով սահմանված կարգով իրենց աշխատանքը իրականացնել, ու շարունակվում է այդ մեխանիզմները, կոռուպցիոն, որտեղ որ կոռուպցիոն ռիսկեր են տեսնում, ուրեմն ես շատ կոշտ մեթոդներով, հնարավոր ցանկացած մեթոդով, օրենքով սահմանված կարգով ես զբաղվելու եմ, դա այդպես է։ Եթե ամփոփելու լինենք, թե ոչ թե տարինք ստացվի, այլ 7 ամիս, հեղափոխությունից հետո ինչ ծավալի աշխատանքներ են կատարվել Շիրակի մարզում, ինչ խոշոր ծրագրեր ենք մենք ունեցել, մասնավորապես կարող ենք նշել Հրատապը, որը նախորդ իշխանություններով պարբերաբար ձգձգվում էր կամ կիսատ-պռատ էին դիմում։ Ես ասեմ, որ պետության կողմից ես մի քանի անգամ նիստին տասնում ասեցի, որ որևէ թերացում, այսինքն դա կլինի դոտացիաների տեսքով, դա ծրագրերի հիմանների փոխանցման տեսքով, սուբվենցիաների տեսքով, որևէ բան, որևէ թերացում չի եղել, մենք կարող ենք դա արձանագրել, որ այսպես բացառիկ երևույթ է, այսինքն նախկինում, երբ որ համայնքի ղեկավարները միշտ այսպես դժգոհել են, թե բայց չտվեցին, բայց չեղավ, հիմա սա տրվել ենք և մենք պահանջում ենք։ Ծրագրերը շատ են իրականացել մեր համատեղ աշխատանքի արդյունքում, ես ասեմ, որ շատերը վերջին ընտրություններին էին սպասում ներդրումների առումով և ընտրություններից հետո արդեն որ հեղափոխության հաղթանակը վերջնականապես ֆիքսվեց ընտրության տեսքով, հիմա արդեն հոսք ու այլ ծրագրերը շուտով մենք նախատեսում ենք նաև Աշոտսկում մոտ 25 միլիոն դոլարի ցանկություն կա ներդրման, ես ասեմ, որ ես քննարկում եմ ունեցել նաև մեր օտարավակայանի կիս տարածքում 30 հեկտար տարածք են մարդիկ խնդրում, այդտեղ երեք տեղ ինքնաթիռների արտադրություն են ուզում ստեղծել, այսինքն այն, որ հոսք կա, շաշ կա, մարդիկ ցանկանում են արդեն մեր երկրում Շիրակի մարզում ներդրումներ իրականացնել, ստեղծել աշխատատեղեր, դա փաստ է։ Հիմա այդ ուղղությամբ ուղղակի կարելի ասել այս 6 ամիսները շատ զբաղված ու շատ խառը ամիսներ են եղել, բոլորդերը հասկանում եք, հիմա արդեն աշխատելու ժամանակն է, երբ որ պիտի լցվենք բոլորս գործի։ Մի քիչ կմանդրամասնեք Աշոտսկինը։ Դուք կիսում եք փոխմարզպետի այն մտահոգությունը, որ Շիրակի մարզի բոլոր ոլորտներում խնդիրներ կան։ Ո՞վ է մտահոգվել։ Դե փոխմարզպետն է, լրատվամիջոցներից մեկում հայտարարված հայտարարություններ։ Ես մի այսպիսի կարծիքին եմ, եթե խնդիրներ ոլորտներում իրականում կան, բայց եթե դա բարձրացնում է փոխմարզպետը, ով որոշակի ժամանակ աշխատել է, գոնե առնվազն պետք է արձանագրի, թե իր աշխատանքի ընթացքում այդ խնդիրներին, որոնք որ կան, ինչքանով է լուծում տրվել, կամ արդյոք աշխատել է այդ ուղղությամբ, որպեսզի այդ խնդիրները որոշակի լուծումներ ստանան։ Դա մեկը մյուսին հետ պիտի խոսվի, էլի իմ ասածը դա է, չի կարելի միայն խնդիրներ կան, մենք բոլորս հասկանում ենք, մենք ուրիշ մոլորակի չենք եկել, շատ տեղեր խնդիրներ կան, բայց այդ ուղղությամբ նաև մենք աշխատում ենք, չէ՞, դա անհնար է խնդիրները մի օրում կամ մի ամսում կամ 5 ամսում վերջնականապես բաց թողումներ, կասեք, ինչ բաց թողումներ ունեք, ինչ 6 ամսում բաց թողում կատարեցիք, էլի որ պիտի անեք և չարեցիք, ասե նշում ենք սայն կարե, սայն կարե, բայց ինչ չեն կարել։ Տեսեք, արտաքին հարաբերությունների մասով կասեմ, որ մենք օրինակ Կուրսկի հետ որոշակի նախնական այսպես պայմանավորվածություն ունեցանք և ընթացք չենք տվել, որովհետև ժամանակի մեջ ուղղակի չենք տեղավորվել, նաև իմ քայլը հանում Շիրակի, ես որ ներկայացրեցի այդ ծրագրի մասով, ես արդեն սկսել էի աշխատել և ընտրությունները ազգային ժողովի, այսպես ասած, մեջ ընկան այդ աշխատանքին և կան, այսինքն աշխատանքներ կան, որոնք որ ընթացքի մեջ են և այդ ուղղությամբ ուղղակի ժամանակ է պետք, որ նստենք ու արդեն զբաղվենք ընթացքի մեջ բերենք։ Պարոն մարզպետ Աշոտսկինը, մի քիչ կմանդրամասնեք,
այդ 25 միլիոն կայանները, դա այնտեղի էլեկտրոցանցի գիծ տարածքն ենք մենք ընտրել նախնականով, պայմանավորվածությունը կա, հիմա պետք է իրենք արդեն գան եւ փորձեն տեսնել այդ տարածքը արդյոք համապատասխանում է իր թեկությունը եւ այլն, արևային էներգիայի հաշվին, այդտեղ էլեկտրոէներգիայի արտադրությունը։ Այդ ուզում եմ ճշտել, թե հրատապով ինչ ծրագրեր, ինչ օբյեկտներ, հա, մենք ունեցանք շինարարություն, որոնք տարիներով սպասում են, ինչ գիտեմ, դա Կառնոտի դպրոցներ, որ ընդամենը 10 քանի տարի։ Կառնոտի դպրոցը լավ օրինակ բերեցի, Կառնոտի դպրոցում ես անձամբ եղել եմ եւ տեսա այնտեղի հայտարարական վիճակը, ու ես հենց դպրոցի տնօրենին հենց իմ առաջին անգամ եղած ժամանակ ասեցի, որ ես այս հարցին լուծում եմ տալու եւ ընդգրկվեց հրատապ ծրագրով։ Հիմա այնտեղ նախագծի հետ կապված մենակ դպրոցի հետ փլուզված մասը չի, այնտեղ նաեւ հոսանքի հետ կապված խնդիրներ ունենք մենք։ Տնօրենը մի 2 օր առաջ կգրեց իմ մոտ էր, մենք խոսել ենք նախագծային նախագիծը վերջնականապես իր տեսքին կգա եւ ես ասել եմ, որ ինձ շինարարությունը հենց մեկնարկեց շինարարության ընտասքի մասին բարբերաբար զեկուցեն, որպեսզի ես ավելի իմ ուշադրության կենտրոնում լինի, այնտեղ հանկարծ նախկինում արված այդ սխալները չկրկնվեն, որովհետեւ դպրոցին նայում ես դպրոցի իդեալական դպրոցի արտաքին տեսքից, բայց նախկինում արած շինարարական սխալների հետևանքով մենք այսօր լուրջ խնդիր ունենք այդ դպրոցում։ Ով տունի դպրոցի մասով կարող եմ ասել, որ նաև էլի իմ այցի արդյունքում եղավ, երբ որ որևէ պաշտոնյա, այսպես ասած, չէր եղել այդ գյուղում ընդհանրապես նախկինում, և զարմացած էին դեպանակիչները, թե դպրոցում, որ մարզպետը հանկարծ ու առած որևէ ինչ-որ արարողության ուղղակի այցով գնում հասնում է այնտեղ, և ասեմ, որ դպրոցը բավականին վատ վիճակում էր, և նաև ընդգրկված է հրատապ ծրագրով, այնտեղ էլ շինարարություններ կիրականանան։ Այն հրատապ ծրագրի այն մասը, որոնք որ արդեն իրականացվել են, դրանք արդեն ավարտին հասցվել են, մենք համապատասխան մասնագետային ուղարկել ենք, որակի առումով ճշտումը իրականացվել է, իսկ նրանք, որոնք որ կիսատ են մնացել, կշարունակեն գալիք տալու։ Այսինքն ինքնաթիռների արտադրություն, հա, ասացիք օդանավականի տարածքում, ինչ է իրենից ներկայացնելու, դա։ Ես ասեմ, որ այդքան շատ խորը չեմ, իրենք տարածքով են հետաքրքրվել, ու ցանկալի էր ներդրողներին, որպեսզի այդ տարածքը լիներ մեր օդանավակայանի մոտ, ես նախնական այդ քննարկումների փուլում է ժամանակի ընթացքում ավելի շատ ինֆորմացիա կտամ։ Դրսի ներդրողներ են, թե դրսի ներդրողներ են, այո։ Ինչո՞ւ վիճակագրի